Ողջույն բոլորին։ Այսօր կգործենք այս նախշը, որը ես անվանակոչել եմ փախլավա։ Սա թարս երեսն է։ Սա ուղիղ։ Նախշը բաղկացած է 8 օղակից պլյուս 1 սիմետրիայի համար եւ այստեղ 2 անկյուններին։ Հիմա ես հավաքել եմ 19 օղակ 16-ը 2 նախշի համար գումարած 1 եւ 2 անկյուններին։ Առաջին շարքը առաջինը հանում ենք, գործում ենք 4 ուղիղ, 3, 4, 1 թարս, 7 ուղիղ, 1, 2, 3, 4, 5, 6 և 7. 1 թարս եւ 4 ուղիղ 1 2 3 եւ 4 Վերջինը արդեն թարս Թարս 30-ում ամբողջը գործում ենք թարս Ուղիղը եւ թարսը երկուսն էլ գործում ենք թարս Ետևի կողմից։ Գործում ենք երրորդ շարքը։ Առաջինը հանում ենք։ Գործում ենք 3 ուղիղ, 1, 2, 3։ 3 թարս, թարսերը անպայման ետևի թելից։ 2 3 5 ուղիղ 1 2 3 4 5 3 թարս Ուրեմն կրկնվում են առաջին եւ երրորդ շարքերում, այսպես հիմա գործեցինք 3 թարս, 5 ուղիղ 3 թարս, եթե դուք օրինակ շատ եք հավաքել, այստեղ գործում եք կրկին 3 թարս, 5 ուղիղ, 3 թարս, 5 ուղիղ, այդպես եւ նոր վերջում այս 3-ը։ 3 թարս եւ վերջում 3 ուղիղ։ Հիմա գրեմ ինչպես։ Ահա, որ բոլորիդ համար հեշտ լինի, որպեսզի հասկանաք ինչպես պետք է գործել, որ այստեղից հետո 4 4 չգործեք, հետո նորից շարունակեք։ Այլ առաջին շարքը այսպես գործում եք, ուղիղ թարս են կոչվում սրանք, հետո շարունակում եք, ինչքան որ օղակ եք հավաքել, նոր վերջում գործում եք 4 ուղիղ եւ եթե արդեն անկյունային օղակ ունեք, գործում եք արդեն այստեղ անկյունային օղակը եւ նույնը ամբողջությամբ։ Այդպես է 1 ուղիղ 7 թարս, այսպես գործում եք, շարունակում եք, նոր հետո 1 ուղիղ։ Ահա, այսպես կարող եք դուք նկարել, սա հենց նախշն է, ինչպես որ հիմա մենք գործելու ենք ամեն զույգը։ Շարքերում արդեն գործում եք միայն թարս։ Հիմա երրորդ շարքը ավարտեցինք, շարունակում ենք չորրորդը, գործում ենք միայն թարս։ Գործում ենք հինգերորդ շարքը, առաջինը հանում ենք, 2 ուղիղ, 5 թարս,
Երկու, երեք, չորս և հինգ. Երեք ուղիղ, մեկ, երկու, երեք, հինգ թարս, չորս և հինգ. Եվ վերջինը երկու ուղիղ. Գործում ենք թարս երեսը ամբողջությամբ թարս։ Յոթերորդ շարքը առաջինը հանում ենք, մեկ ուղիղ, յոթ թարս։ Երեք, չորս, հինգ, վեց և յոթ, մեկ ուղիղ և յոթ թարս, մեկ, երկու, երեք, չորս, հինգ, վեց և յոթ, վերջինը մեկ հատ ուղիղ։ Հաջորդ շարքը թարս գործում ենք ամբողջը թարս, արդեն ձևավորվել է, հիմա գործում ենք 9-րդ շարքը, գործում ենք 1 թարս, 7 ուղիղ, 2, 3, 4, 5, 6 և 7. Այստեղ արդեն կենտրոնինն է, գործում ենք 1 թարս, շարունակում ենք 7 ուղիղ, 5, 6 և 7. Վերջինը մեկ թարս և վերջինը թարս։ Թարս 30-ում կրկին ամբողջը գործում ենք թարս, գործում ենք 11-րդ շարքը, ես մոռացա նշեմ, նախշը 16 շարքից է բաղկացած, 11-րդ շարք, գործում ենք 2 թարս, 5 ուղիղ, 3 թարս, 5 ուղիղ, 2 թարս, և վերջինը ինչպես միշտ թարս։ Շարունակում ենք 12-րդ շարքը, գործում ենք ամբողջությամբ թարս, 13-րդ շարք, գործում ենք 3 թարս, 1, 2, 3, 3 ուղիղ, 1, 2, 3, 5 թարս, 1, 2, 3, 4, 5, 3 ուղիղ, 3 թարս։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Գործում ենք 14-րդ շարքը ամբողջությամբ թարս, և նախավերջին շարքը 15, գործում ենք 4 թարս, 1, 2, 3,
4, 1 ուղիղ, 7 թարս, 1 ուղիղ, 4 թարս։ Երեք և չորս։ Վերջինը ինչպես միշտ թարս։ Ահա, և գործում ենք թարս երեսը։ Ահա, ավարտեցինք մեր 16 շարքը։ Հիմա մենք 17-րդ շարքից արդեն պետք է գործենք ինչպես որ առաջինը։ Այսքանը, սիրելիներս, կարող եք գործել սա ժակետի համար, մանկական ժիլետների համար, մեծերի ժիլետների բավականին իրեր կարող եք գործել այս նախշով։ Այսօր այսքանը, ինչնոր հանդիպում, պակա։